Հայտար վեցավ Հիսուս աղտեց Նա մեր պրգիչն է Հիրարունով նա մեզ պրգեց Հիսուսն է դերը Ω, ալելույա Նա մեր արքան է Հավիթյան Գադար վեցավ Հիսուս աղտեց Նա մեր պրգիչն է Հիրարունով նա մեզ պրգեց Հիսուսն է դերը Ω, ալելույա Նա մեր արքան է Հավիթյան Գիտենք, որ Հիսուսն է դերը, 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 ամբողջ աշխարհի։ Գիտենք, որ Հիսուսն է դերը, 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 ամբողջ աշխարհի։ Գետարվեցավ, Հիսուս աղտեց, Նա մեր պրգիչն է, Հիրարունով նա մեզ պրգեց, Հիսուսն է դերը, Ω, ալելույա, Նա մեր արքան է Հավիթյան։ Գադարվեցավ, Հիսուս աղտեց, Նա մեր պրգիչն է, Հիրարունով նա մեզ պրգեց, Հիսուսն է դերը, Ω, ալելույա, Նա մեր արքան է Հավիթյան։ Գիտենք, որ Հիսուսն է դերը, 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 ամբողջ աշխարհի։ Գիտենք, որ Հիսուսն է դերը, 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 ամբողջ աշխարհի։ Հոգիս միայն քեզ է ուզում Հիսուս պրգիչ քեզ է կանչում Փորձություններ ունեմ բազում Քեզ պաշտելուց չեմ դադարում Հոգիս միայն քեզ է ուզում Հիսուս պրգիչ քեզ է կանչում Փորձություններ ունեմ բազում Քեզ պաշտելուց չեմ դադարում Ես պատկանում Հոգով եմ քեզ, հոգիս սիրում է քեզ, Հիսուս կարոտում եմ քեզ, հաճախ կյանքում շփոթում եմ, սուրցավերից տկարանում Վիրավոր է սիրտս թեև Բայց կոչում եմ քոնեմ իմ դեր Ես պատկանում եմ քեզ Հոգով պաշտում եմ Հիսուս
Եփողոտ քս չի ըստացվում Անորերա մտքեր վերում Հենց այդ պահին ես այցելում Վեր գաց քայլիր ու ինձ ասում Ես պատկանում Ես պատկանում եմ քեզ, հոգով պաշտում եմ քեզ, հոգի սիրում է քեզ, Հիսուս կարոտում եմ քեզ, միայն քեզ, միայն քեզ. Սիրելիս, մի վախնար, դերը մեր հետն է, և երբեք մեզ վիրի չի ցկե, իրեն համար ասիգա պամը չէ, որ իրեն գպոխե կամ գնեղացնե, բայց դեր ինքը նստած է իր քահին վրան, և ինքը գիտե, և ինչպես որ ասոր պարերը գսե, որ դերը մեր հովիվն է, և դեր շնուագան ենք, որ պանևը բիրի չի վախնանք դեր, բիրի չի վախնանք, որով դեվ թուն մեր հետն ես դեր, եթե մենք մինա գլայնք այո դեր, ասա մեր ինչ որ գլակ որ մեր շուրջը դեր, մենք անվախի մեջը բիրի մտնայինք և բիրի վախնայինք, բիրի սարսապեինք դեր, բայց դեր շնուագալ եմ, որովհետև քո խոստումներդ հավադարի մեզ դեր, այո և ամեն են, և անոր համար է դեր, մենք ինչ որ թուն, 2000 տարի առաջ, ինչ որ էր դեր խաչին վրան, անիկա մեզի գրնադալ այսօր անխաղաղությունը, որ աս աշխարը չի գրնարդալ դեր, և որով է դեվ անիկա գիտենք դեր, գաղոթեմ որ այսօր դեր, անիկա որ չէ ճաշակեց քեզի, չի գիտեր ինչը սել է քու խաղաղությունդ, քու ներկայությունդ, քու սերդ դեր, գաղոթեմ դեր, որ այսօր ինքը քեզի ուդե և դեսնա, որ թուն բարի ես, թուն լավ ես, թուն Տեր Հիսուս Փրկիչն ես, որ աշխարը մոլարակները քու ցերքերուդ մեջն են դեր, և Փանիմը միրի չի վտահոգվինք, հալելու։
Սիրելի եղբայր քույրեր, ուզեմ աստծո փառք տալ այս օրվա պաշտամունքին համար, որ դերը մեզի թույլ կտա, որ այս ճեվով ապրենք։ Ինչու համար աստծո փառք ուզեմ տալ, քանի որ ճշպարտապար բազմաթիվ երկիրներ ու մեջ չունեն ազատությունը, որ մենք ունենք։ Չինաստանի մեջ ոչ թե միան եկեղեցիները կկան թվին, որ ֆիզիկապես, բայց կառավարությունը նույնիսկ ինտերնետը կդրած է, որ հավատացյալները իրարու հետ գապ չունենան։ Այսօր մեծ շնորհքի դակ ենք, որ իսկապես կգնանք, որ այս միջոցով նորեն ծերդունը լալ և գնանք իրարու հետ այսօրվա Զադեգի պաշտամունքը ապրիլ իրարու հետ Աստծո պարքին համար։ Ուրեմն գուզեմ բարևել ձեզ ամեն մեկ, ամեն անդամները ձեր ընտանիքին, և գուզեմ իսկապես հրավիրել ձեզի, որ ապրինք այսօրվա պաշտամունքը Տերոջը ներկայությամբ, Տերոջը շնորհքին մեջ, և թույլ տանք, որ Քրիստոսի հաղթությունը մեր դուներուն մեջ և մեր ամեն օրվա իրականության մեջ դեղը գտնա, և հաղթությունը Հիսուս Քրիստոսի լմամ ծվով ծերինը լա։ Սիրելի քույր եղբայրներ, զանուցումներուն մեջ պարզապես ուզեմ շնորհակալություն հայտնել ամեն եղբայրները, քույրերը, որ գծարայեն, որ տարբեր միջոցներով, որ գրնանք ծերկովը լալ, գրնանք ծեզի ծարայել, գրնանք ծեզի հասնել աղոտկով, տարբեր ծևերով, և ուզեմ աստծո փառք տալ ամեն աջանկերուն համար, որ գդրվի գոր և գդարվի գոր այս օրերուն մեջը։ Եվ գիշեցնեմ, որ երեք շաբթի երգուն մեր աղոտքի, մեր սուրբիրքի սերդողությունները կշարնակեն Facebook, Zoom, գրնակ հետևիլ, և նաև չորեք շաբթի արդու աղոտքի ժողով ունենք նորեն Zoom և Zoom-ի վրա միան, և ամեն շաբթվա ժողովները Zoom-ով կամ Facebook-ով գրնակ հետևիլ կամ YouTube-ի վրա անշուշտ։ Ուրեմն ուզենք հիշել նույնադեն, որ իսկապես գրնանք գենալ իրարու հետ Տերոջ շնորհքի առջև, և Տերոջ ողորմությամբ առջև ամեն ծևերով փառք տալու Աստծո, որ գաբրիս գոր կոնե անոնք, որ Կանադայի մեջ ինձ մի դիկ գնեն, Կանադայի մեջ, քանի որ դերը օրտնած է ամեն ծևերով մեզի, և անոր համար չի մորնանք մեր նաև դասանորդները, մեր նվերները բերել Աստծո դան համար, և գաղութեմ, որ իսկապես ամեն մեկ իրեն գարելության և պապակին համեմատ գրնադալ, գհիշեմ, որ գրնակ PayPal-ով ընել, գրնակ V-Card Visa-ով ընել, եկեղեցին սայթին վրան գրնակ երթար, և անտատար լինքերը կստանաք ծերդուները, որուն մեջ գրնակ միան գոխել, և գրնակ ծեր նվիրում Աստծո պարքին համար գրնակ ընել։ Ուզեմ միանսել, որ այս օրերուն մեջ օրտնված գսկանք, քանի որ նույնիսկ եթե եկեղեցին, այնպես ամեն եկեղեցիների եկամուտները կրետ եկեցած են, եկեղեցին կուզենք որ շարնակել մեր աջակցությունը բերել տարբեր երկիրներու մեջ, տարբեր անհատներու, որ նեղության մեջ կգտնվին, որ Աստծո շնորհքը իսկապես օրտնե, օգնե, և հետևյալը կուզենք որ ապրիլ, եթե երկու մանտո ունենք կամ շատադեն 7-8 մանտո ունենք, կուզենք որ իսկապես մեկ ադը դալ, որ իսկապես ուրիշներն արգրնան օրտնված լալ և գործածված լան Տերոջը ծերքին մեջ օրտնության համար։ Թույլ տվեք, որ աղոթենք պատկամին անցնել են առաջ։ Երդանվոր Հայր, փառք ուզենք տալ այս օրվան համար, այս պահին համար, որ մեզի կբարգևես, ուզեմ քեզի փառք տալ դեր ամեն ծևերով, դեր ամեն մեգերնիս, դեր ադհույսը, որ ունենք քո մեջը, դեր և որուն համար փառք ուզենք տալ դեր, դեր մինչ մեր սուրճը կլսենք, որ չափ դխլություն, որ չափ հիվանդություն, մահ և անսնասպանություն գլագոր դեր, ուզեմ քեզի փառք տալ, և ուզեմ աղոթել դեր, որ տուն բահես կուսավակները դեր, և Սուրբ Հոգի ներկայությունը թողեցնե դեր ամեն մեկ դուն, ամեն մեկ անհատ դեր, և դեր դուր որ ոև է մեկ անց մինակը չսկա, բայց քո ներկայությունը լեցնելով սրդերը դեր, մեզի դաս ադ խաղաղություն, ադ զորությունը դեր, և ադ հանգստությունը դեր, որ քո մեջը կգտնանք դեր, ադ հանգստությունը, որ գարիկ ունենք և պետք ունենք գտնալու դեր, բահե օրտնե ամեն մեգերնիս դեր, և զորացուր մեզի այս օրերուն մեջ, որ մեզի կուտաս, որ ապրինք դեր, գաղութենք դեր ամեն երկիրներու մեջ դեր, ուր որ ցավը, վիշտը գա դեր, գաղութենք դեր հալազված եկեղեցին համար, գաղութենք դեր հայրենիքին համար, գաղութենք դեր մեր ազգի ժողովրդին համար, ուր որ գտնվին դեր, օրտնե բահե և փառավորվիր, և քո շնորհքին մեջ բահե ամեն մեգերնիս, Հիսուս Քրիստոսի անունով գաղութենք, ամեն։ Սավենի մոտեցան ու եգան Բետփագե, թե բիցիտենյանցները, այն ադեն Հիսուս իր աշակերտներեն երկու կղրգեց և սաբանոս։
Քացեք-ացեք թիմացի քյուղը եւ խոմբի դիքնեք կապված Էշմը ու անոր հետ աբանակը։ Արցագեցիք ծանոք ու ինձի բերեք։ Եթե մեկը ցեզի փանը ասե, ասեք թե դերոջ պետք է։ Եվ շուտ մզանոք պիտի հրգի։ Այս ամեն բաները եղան, որպեսի գադավի մարգարեին խոսքը, որ գսե։ Ասե Սիոնի աղջկան, ահա թագավորը քեզի գուկա, հետ ու իշու վրա հեծած և իշու թագի ավանակի վրա։ Աշակերտները քասին և ինչպես Հիսուս իրենց պատվիրերը ըրին։ Ու բերին Էշը ու նավանակը, անոնց վրա իրենց հավտիրցները թրին ու նստավ։ Ժողովուրդներն շատ էր իրենց հանդերձները ժամփուն վրա գփրեցին։ Եվ ուրիշներ ծառերեն ջուր գգդրեին ու ժամփուն վրա գդարածին։ Ժողովուրդը աչքերին ու ետևին գերթար գաղաղագին ու գերսեին։ Օսոնա ոտի թավիթի, օրնանե անոր դերոջ անունո բուկա։ Օսոնայի փասունց։ Եվ ամիգա Երուսաղեմ մտա փորո քաղաքը շարժեցավ ուսավ։ Ով է աս Շատերը ասին, ասիգա Հիսուս մարգարեն է Գալիլեայի Նազարեթեն։ Ավետարան ըստ Մաթեոսի 21-րդ գլուխը 1-11։ Երբ հասան Երուսաղեմ, Հիսուս տաճարում մտնելով թույլ տվեց ծանոթ, որ տաճարին մեջ կծախեին ու կքնեին, ստակ փողոցներում սեղաններն ու աղավնի ձախողներում աթոռները կործանեց, և թող չդվավ, որ մեկը տաճարին մեջ են աման մանցն է, և սորվեցուց աման ուսավ, քրված շետ է հիմնունս աղոտքի տուն պիտի կոչվի բոլոր ասկերուն, և թուք անիգա ավազակներու այրերիք։ Թբիրներն ու քահանայաբեդներ զայս սսելով կփնդրեին, թե ինչպես կորսնսն զանիգա, քանձի անգի կվախնային։ Վասնձի բոլոր ժողովուրդը զանմացեր էր անոր վարսաբիտության վրա, Իրիգունը քաղաքեն թուրսելավ։ Մարգոս 11:15-19։ Մատթեոս 26:26-29։ Վերջին ընթրիկը։ Մինչ անոն գուտեին, Հիսուս հացը առավ, օրհնեց ու վտրեց և դվավ աշակերտներուն ու ասավ. «Արեք, գերեք, այս է իմ արմինս»։ Եվ քավատը առավ, քո հացավ ու դվավ անոնց ու ասավ. «Ամենքդ արխմեցեք ասկե, վասնձի աստիկա է իմ արյունս նոր ուխտի, որ պիտի թափվի շատերու մեղքերու թողության համար»։ Բայց կսեմ ցեզի, ասկե հետո, որդին պետքեն պնա վիրիչը խմեմ, մինչև այն օրը, երբ ցեզի հետ նոր քինին խմեմ հորս թագավորությանը մեջ»։ Ընթրիկելի լավ, երբ հանջերցները մեկտի թրավ, ու հնշակմը առնելով մեջքը փակտեց։ Ետքը գոքի մեջ չվրեցուս ու սկսավ աշակերտներուն ոտկերը լվալ և իրպատ տված հնշակովը սրպել։ Հովանու 13:4-5։ Հետո իր սովորությանը պես ցիթենյաց լերը ելավ, աշակերտներն ալ իր ետևեն քացին, ու երբ դեղը հասավ, ասավ անոնց. «Աղոտ կրեք, որպեսի զիս փորձության մեջ չմտնեք»։ Եվ ինք անոնց պես զադրեցավ, քարնգեցի մչապ ու ձունգի վրա քալով աղոտ կներ ու գսեր. «Հայր, եթե գուզես այս քավատը իծմե անցուր, բայց ոչ թե իմ կամքս, Հաբակուկը թողը լա»։ Երկնքը հրեշտակ մի երեցավ, անոր և զորացուտ ձանիգա։ Սաստիկ նեղության մեջ ըլալով ավելի չեմերանությամբ աղոտ կրավ։ Եվ իր քրդինքը ավելի մեծ կաթիլներու պես էր, որ քերինը գտապվեր։ Աղոտքեն ելելով, աշակերտներուն քով եկավ ու կդալ զանոնք, անոր։ Դդմութենեն կնացած։ Ասավ անոնց, ինչու կքնանակ, ելեք աղոտ կրեք, որպեսի փորձության մեջ չմտնեք։ Հոգաս 22:47-53։ Հիսուսին ծերպագալությունը։ Երբ կխոսեր պազմությունը և հութան, 12-ք է մեկը, որ անոնց արջևեն գուկար։ Հիսուսին մոտեցավ, որպեսի զանիգը համբուրե։ Բայց Հիսուս ասավ անոր. «Հութա, համբուրելով կմատնես որդի մարդու»։
Երբ անոր փոլորտիկի եղողները դեսան ինչ որ բիդի ելա, ըստին անոր, դեր թուրով զարնեն։ Անոսմե մեգը կհանաբեդին զարային զարգավ ու մեկտի հանեց անոր աչ ագանչը։ Պատասխան դվավ Հիսուս ու ըսավ, կպավե, և թվավ անոր ագանչին ու բժշկեց զանիգա։ Հիսուս իր վրա եգող կանաբետներուն ու դաջայի իշխաներուն ու ձերերուն ըսավ։ Իպր թե ավազագի վրա ելակ սուրերով ու փիրերով։ Ամեն օր ցեզի հետ էի դաջարի մեջ և ընձի ցերկ չզարգիք, բայց ասես չէ ժամանակը ու խավարի իշխանությունը։ 6:54 6-րդ ժամը մինչև 9-րդ ժամը բոլոր երկրի վրա խավար եկավ։ Ժամը 9-ին ադեններ Հիսուս մեջ ցայնու աղաղեց ու ուսան։ Էլի, էլի լամա սաբակտանի, որ ասել է, «Աստված իմ, Աստված իմ, ինչու ձեզ թողեցիր»։ Անոսմի ոման կորհուն գանդեր էին, երբ լսեցին ասին, «Ատիկա եղյային կգանչի»։ Շուտ մը անոսմի մեկը բացեց ըսպունք մը առավ կացախով լեցուց ու եղեքի մը անցներով դվավ անոր որբեսի խմե։ Մյուսները ասին, «Թող դուր, դեսնեք տղյան պիտի կա Ատիկա ազատելու»։ Հիսուս ցարցյալ մեծ ցայնով աղաղեց ու հոգի ավատեց։ Ահա դաշարին բարակույրը բերին բայ երուխի չեղ կվեցավ, երգիր շարջեցավ, քարեր պատրեցան, կեզմաններ պացվեցան ու շատ մսուրբ նեչեցյալներու մարմինները հարություն արին։ Եվ կեզմաններ ելան անոր հարութիններն հետո մտան սուրբ կաղակ ու շատերու երեցան։ Բայց հարուրաբետը և անոր հետ Հիսուս բահունները, երբ տեսան երկաշարժը ու եղած սպանը, շատ վախցան ու ասին, «Արդարև ասիկա որդի Աստծո էր»։ 6:24-9 Մեկ շաբթի օրն արդուն շատ կանուխ գիները կացին քերեսման ու դարին այլ խունգերը, որ պատրաստեր էին, և ուրիշ գիներ առ անոնց հետ։ Ու կար է քերեսմանեն մեկտի կլորված կդան, ներս մտնելով դեր Հիսուսի մարմինը չկդան։ Երբ դեր անոնք այս բանի համար տարակուզանքի մեջ էին, ահա երկու մարդիկ լուսաբար հանդերձներով հասան անոնց։ Երբ վախով լեցված երեսնին դեպի քեդինը ձրեցին, այլ մարդիկ ասին անոնց, «Ինչու համար ողջ մեր ներուն հետ կպնդրեք»։ «Հոշ չէ ան, հա բահարություն արավ, մտքենիդ բերեք, ինչ ասավ ձեզի և ձեր քալիլյայի մեջ էր»։ Որդու մարդով պետք է, որ մեղավոր մարդոց ձեռքը մատնվի ու խաչի ելի, ու երրորդ օրը հարություն արնի։ Մտքենուն պերին անոր խոսքերը, ու քերեսմանեն թանալով այս բոլորը բատնեցին 11-ին և ուրիշներուն։ Նույն օրը 6:00-ը աշակերտներուն հավաքված դեղեն դռները քոց էին հրյաներին վախնելու համար։ Հիսուս եկավ և անոնց մեջտեղը կանգնեցավ և ասավ անոնց, «Խաղաղություն ձեզի»։ Ատիկա ասելով, իր ձեռքերն ու գողը ցույց անոնց, աշակերտները ուրախացան, երբ դերը տեսան։ Հիսուս նորեն ասավ, «Խաղաղություն ձեզի»։ «Ինչպես հայրս ձեզ խրկեց, ես ա ձեզի կխրկեմ»։ Ասիկա ասելով, անոնց վրա փչեց և ասավ անոնց, «Առեք Սուրբ Հոգին, որոնց մեղքերը որ թողեք, թողված պիտի լինեն անոնց, և որոնց մեղքերը որ բռնեք, բռնված պիտի լինեն»։ Վստահ եմ, որ վայելեցիք և կվայելեք Փառապանությունը մեր բադանիներուն և մեր գիրագնորյա դպրոցի բոլոր աշխատանքը, որ կտապեն այս օրերուն մեջ, կուզենք փառք տալ Աստծո իսկապես ամեն ինչ, որ դերը թույլ կտա, որ ընենք և ապրինք միջոցներով, որ դերը մեզի տված է այսօր։ Ուրեմն կգտնվինք ձախգազարդի օրեն վերջը, կգտնվինք օր մեկ շաբաթ վերջ, ուր որ զատիկն է, որ կդանենք որ իրարու հետ։ Քրիստոսի հարությունը և Քրիստոսի հաղթությունը մանավանդ մահին վրան և թշնամին վրան և ամեն ինչ, որ քրիստոնյայությամբ բիցեի ամենաթանկագին արժեքները այսօր պաստվեցան
բարձաբես կան որ գհրճագենք որ Հիսուս Քրիստոս մեր ելներեն հարություն արավ եւ գաբրի հավիդյան հավիդենից այս արաբոց սիրելիներ գուզեի իրարու հետ հարությալին նույթին կալով հարությունին նույթին կալով եւ այս օրվա պատկամը սկսեմ իսկավես տնել երեք գեդի վրա բարձաբես առաջինը Kidnal, kidutyun image, barzabes, objective tsevov, vor Hisus Kristos merelneren uremen harutyun arere. Yegrort, havadal, vor Hisus harutyun arere. Havadal, vor Hisus harutyun arere. Bir desnek darperutyun mega. Kidnal yev havadal. Yerort, abril harutsyalin zorutyan meche. Abril harutsyalin zorutyan մեջը հետս մնացեք մինչև վերջ եւ իսկապես ձեր սրդերը փացեք որ իսկապես կգրնանք ապրիլ եւ վայելել այսօրվա բահը գուզեմ ասել սիրելիներ եւ ասի վկայություն մտողլա բոլոր բրգումը որ գա այսօր աշխարի մեջ բոլոր վիշտերը եւ ցավերը որ գան այսօր աշխարի մեջ գիտեք որ այս արաբոտ երբ այս գիրագի արդու երբ այս պատկամը կպատրաստեմ բերելու եւ ետ գմտամ Քրիստոսի հարությունին պատկամին մեջը աչկերիս արչև գուկա որ ամեն նեղությունները որ կան այսօր աշխարհին մեջը ոչինչ են հարությալին հույսին պատկամին մեջը որ դերը մեր սրդերուն մեջ գուտած գեցեք որ այս հույսը լեցնեցես այսօր եւ ձեր հոգիներուն եւ սրդերուն մեջ խանտավարության մեջ եւ հաղթության մեջ կրնակ գնալ եւ ապրիլը Քրիստոսի հաղթությունը ուրեմն զագազարտեն վերջ երբ Հիսուս Երուսաղեմ մտավ լացավ Երուսաղեմը վրա քանի որ գիտեր որ անոնք բիչի ընդունային պատկամը որ ինք պիտի բերեր եւ 4 օր վերջ միան քանի որ վախցան որ ժողովուրդը ասին որ ինք թակավոր է եւ իրեն Claimer-ին իրեն հրճագեցին, որ ինք թակավոր է, ոսաննականչեցին, իրենց ընտերցները, ձարեր ու ջուղերը, անոր անվանագին ոտկերուն արջևը տապեցին, ժողովուրդը վախցան, որ եթե իսկապես մարդիկ կտեսնեն, որ ասի թակավոր է, գրնալալ, որ հետո իշխանները պիտի դաբալի, եւ ինք անոնց ձեղը թակավոր պիտի ըլլա, բայց անոնք չէին գիտեր, որ այդ թակավորությունը, որ դերը գուզես հաստատել, ոյ եւ մեկ իշխանություն չեր գրնար դաբալել եւ չեր գրնար կանթել, բայց այդ իշխանության մեջը մտնելու համար Քրիստոս պետք էր Խաչին ջամպայեն անցնել, որ փրկանք դառնա ինձի եւ քեզի համար, որ մեր մեղքերն առնա եւ բարդոված ըլլան, մեղքի զորություննար, մեղքի իշխանություննար, բարդոված ըլլա, բարդոված ըլլալ եւ միմյան մեկ ծև կար եւ այդ ծևը խաչին միջոցներ, մահին միջոցներ, պետք էր որ արտարը, պետք էր որ անմեղը, պետք էր ան որ Աստծո որդի է, պետք էր ան որ իրեն կյանքը այս աշխարհեն չէ, բայց երկինքեն է որ եկեր է եւ եկեր է ապրելու համար, բայց եկեր է նաեւ մերնելու համար, որ բարձրապես ինձի եւ քեզի համար բրկանք դառնա։ Ուրեմն Հիսուս կխաչվի գոր եւ իրեն մարմինը գերեզմանի մեջ կտրվի գոր, խաչին օրը այդ օրն է որ մեր մեղքերուն համար բրկանք տրվեցավ, մեր մեղքերուն համար մեր մեղքերը վճարվեցան, խաչին նրան Հիսուս սավ հայրները իրենց, քանի որ անոնք չեն գիտեր ինչ գնեն, ուրեմն ծևով մենք կար չենք գիտեր ինչ գնենք մեր կյանքերուն մեջ եւ այդ աղոտքը հայրները իրենց նաեւ ինձի եւ քեզի համար է, ուր որ դերը գաղոտ է մեզի համար եւ մինչեւ այսօր կարելի գաղոտ է, քանի որ գիտագիծ կամ այն գիտագիծ ծևեր ծևով չենք գիտեր որչապ մենք օֆենդ գնենք, որչապ մենք գվիրավորենք Աստծո սիրտը անհնազան կյանքեր կամ անելով այդ ինչ որ մեր սրին բաբակին մեջ չէ եւ հակառակ գերտան Աստծո միտքին եւ խորհրդին, պետք ունենք որ ներում գտնալ եւ այդ ներումը գտնալու միմիակ միջոցը Քրիստոսին խաչը դարձավ, որ մինչեւ այսօր եւ պիտի մնա մինչեւ վերջ, վերջին եւ միմիակ միմիակ միջոցը մեղքի տողություն ստանալու, քանի որ հոն է որ բրճին Քրիստոս խաչին նրան իմ մեղքերուս եւ կու մեղքերուդ համար իրեն կյանքը զոհեց եւ իրեն կյանքը դվավ։ Սիրելիներ, գտեսնենք Աստվածասունչին մեջ որ Հիսուս հարություն առավ, գուզենք մեկ հատ ծերդել, քանի հոգի դեսան իրեն, արդյոք
իրական է, արդյոք գրնանք հավատալ, արդյոք օբյեկտիվ չէ, որ պատմական կետի վրա, հիստորիկ կետի վրա, իրական է, որ Քրիստոս հարություն արեր է։ Եկեք նայենք Աստվածածուն չի ինչ կսե։ Մեզ ասված է, որ Մարիամ Մագդալենցին, Մարգոս 16-րդ գլուխին մեջ, 9-րդ համարին մեջ, առաջինն է, որ գտեսնեք, որ Հիսուս Քրիստոս։ Երկրորդ, Մատթեոս 28-ին մեջ, 9-րդ համարին մեջ, մեզ ասված է, որ գիներ կան, որ հոն տեսան Հիսուս Քրիստոս։ Հուգաս 24-րդ գլուխին մեջ, 15-րդ համարին մեջ, հոն գրված է, որ Հիսուս հայտնվեցավ նաև երկու աշակերտներուն, որ անոն Եմայուսի ճամփային վրայի և գերտային գոր։ Հուգաս 24-րդ գլուխին մեջ, 16-րդ, ուրեմն 36-րդ համարին մեջ, հոն գգարտան, որ Հիսուս հայտնվեցավ 11 աշակերտներուն, որ միասին էին։ Առաջին Կորինթացից 15-րդ գլուխին մեջ, 5-րդ համարին մեջ գգարտան, որ Պետրոսի Հիսուս հանդիպեցավ, և Պետրոս տեսավ Հիսուս Քրիստոս իրեն աչքերով հարուցյալ Քրիստոսը։ Գտեսնենք նաև ինչպես երբ Թոմաս բացակայեր 10 աշակերտներուն ինք հայտնվեցավ Հովանու 20-րդ գլուխը 19-րդ համարին մեջ։ Անգևերջ գտեսնենք 26-րդ համարին մեջ նորեն Հովանու 20 ինք հայտնվեցավ նաև 11 աշակերտներուն, երբ Թոմաս ներկա էր իրենց հետը։ Անգևերջ գանտրատարնանք, որ ինք կհայտնվի գոր Գալիլեայի մեջ 11 աշակերտներուն, նորեն Մատթեոս 28-րդ գլուխին մեջ 17-րդ համարին մեջ, և նաև գտեսնենք, որ ինք երբ համբարձի օր, երբ երկին կերտագոր համբարձումին օրը, Հուգաս 24-րդ գլուխին մեջը 58-րդ համարին մեջ, հոնդեր 500 հոգի ավելի հավաքված գտեսնեն Հիսուս Քրիստոս ֆիզիկապես, իրեն մարմինը գտեսնեն և իրեն համբարձումը գտեսնեն, և անգևերջ Հիսուս երկինքին մեջներ, բայց անգևերջ նորեն կշարնակվի հայտնվել, և մեր սիրելի եղբայրը Արաքյալը, Բողոս Արաքյալն է, որ այնուհետև Սոոս է, ուրեմն Դամասկոսի ճամփային վրան նորեն հանդիպում կունենա գոր Հիսուս Քրիստոսի հետ, բայց հոն չի գնար գոր, ատկևերջ տարերու ընտածքին մեջ հազարներ և միլիոններ ժողովուրդ բոլոր աշխարհի մեջ, ամեն ասկերու մեջ գրծեր են տեսնել և գրծեր են վկայել, որ իրենք տեսեր են Հիսուս Քրիստոս, իրենք սկացեր են Հիսուս Քրիստոսի ներկայությունը, իրենք աբրարձ են հարուցյալին զորությունը, շատեր իրեն ցայնը լսեր են, ուրիշներ իրեն շուկը տեսեր են, ուրիշներ գրծեր են իրեն ֆիզիկապես թեմ առ թեմ իրեն տեսնել, կհիշեմ բազմաթիվ վկայություններու մեջ, որ իսլամ երկիրներու մեջ կա, ինչպես Քրիստոս կհայտնվի բազմաթիվ անցերու, վերջերս Պակիստանի մեջ իմամը դերոջը դարձավ, բարձավես կան Քրիստոս իրեն հայտնվեցավ, և այդ անցը դերոջը հանցնվեցավ, և իրեն բոլոր գյուղին բրգության միջոցը կդառնա գոր։ Սիրելիներ, Քրիստոս հարություն արեր է, և վկաներ կան, որ ադի մեզի կուտան։ Երկրորդ դեպքը, որ իսկապես կարևոր է, որ նկատի առնել, ուրեմն ովևէ մեկ ձևով պատմության մեջ ամեն անցերը, որ կպնդրեն ոսկորներ, քարեր և այլն և այլն, մեկը չի գա մինչև այսօր, որ Հիսուս Քրիստոսի նույնիսկ յոմքը գտնալ։ Հազարներ Երուսաղեմ երթան ամեն տարի, միցեի ամեն ամիսներ, ոչ իմանշուշ, բայց անոնք, որ Հիսուսի գերեզմանը կմտնան, մեկը չի գա, որ անոր ոսկորները տեսած է մինչև այսօր, բարձրապես ինչու համար, քանի որ Քրիստոսին ովևէ մեկ նույնիսկ մազերեն մեկադը չի մնաց աշխարհի վրա, Քրիստոս հարություն արավ, և իրեն հարությունը գնե, որ ինք մերերներուն մեջ չի մնաց, իրեն մարմինը ապականության մեջ չի կնաց, բայց ինք գաբրի Հավիդյան Հավիդենից։ Այս դեպքը, սիրելիներ, շատ անցեր մինչև հես, հոս անցեր գիտեն ասի, անցեր ովևէ մեկ անցիկ, որ քիչմը ասանք արտարը լա գիտության մեջը, ինք կրնա իմանալ, որ այս ամեն իրականությունները բիցեի խելքի կբարգի, ասոնք make sense, ասոնք կպրնենք, որ իրարու հետ, ուրեմն իսկապես Քրիստոս հարություն արեր է, և Քրիստոսի ովևէ մեկ ձևով ներկայությունը ֆիզիկապես իրեն տիագին, ուրեմն ներկայությունը դեմը չէ գտնված, անցեր գիտեն ասի,
Բայց շատ անձեր որ ասի գիտեն, էսել չէ որ Տեր Հիսուս Քրիստոս իրենց բրգիչն է կամ յուրացուցած են Քրիստոսի հարությունը իրենց յանքին մեջ իբրև իրականություն։ Երկրորդ քայլը, որ մեր առջև կա, շատ կարևոր քայլ մնե, գիտնալը միան չի բավեր, բայց երկրորդ քայլը այն է, որ պիտի հավատաս։ Բիդի հավատաս Ռոմայացիս 4-րդ գլուխը 25-րդ համարը մեզի հետևյալը գսե. Ինք հանձնվեցավ մեր մեղքերուն համար եւ հարություն արավ մեր արդարության համար։ Ուրեմն պետք է հավատաս, որ իրեն մահը եւ իրեն հարությունը, որ պետք է հավատաս անոր սրդիդ մեջ, ոչ թե միան քիտնաս, բայց հավատաս, եւ երբ կհավատաս, այն ադեն տուն արդարություն կստանաս, եւ մեկը որ արդարություն ստացած է, ինք գիտե որ արդարություն ստացել է։ Ձեզի բարս քնություն մա դուլ դեվե որ անցնեմ տուն քեզի հարցուր հիմա կուդունիդ մեջ ուր որ եսնե հարցուր տուն քեզի հիմա տուն արդյոք եթե այսօր լավ որ իսե կամ ուրիշ բոյը մեկ բանը աստված չնե, բայց եթե կյանքդ գործընծնեիր այսօր, տուն վստահություն ունես որ երկինք պիտի երթաս։ Ուզեմ քեզ ասել սիրելիս, եթե տուն կարող չես այո ասել, ասել եթե տուն գիտես Քրիստոս ինչ ըրավ եւ կարելի, Քրիստոսին ըրազ եւ աստվածածուն չկարող ես սпасադրել ուրիշներուն, բայց եթե տուն համոզված չես, որ Հիսուս Քրիստոսի մահը եւ հարությունը քեզի կյանք տվավ, ասել եթե տուն հավատքով չես ընդունած իրեն քու կյանքիդ մեջը, որ ինք քու փրկիչդ Ալլահ։ Հավատալ ինչ նշանակե, գնշանակե որ քու սրդիդ մեջ գյուրացնես ատկիտությունը, աստվածաշունչի ճշմարտությունը գյուրացնես քու ներսիդ մեջ եւ գհրճակես ատկիտությունը իբրև ճշմարտություն քեզի համար, եւ ճշմարտություն անելով ալի քու սրդիդ ներսիդ մեջ տուն այնադեն կստանաս գյանք եւ հալավելի եւ հալավելի գյանք։ Սիրելիներ, հավիտենության գյանքը կապված է Քրիստոսի կործեն 50%-ով, գբիցեի 100%-ով, բայց ասենք 50%, քանի որ գես է, բայց 50%-ը Աստուծո Հիսուս Քրիստոսին շատ ավելի մեծ է, քան թե իմ 50%-ը, որ ես պետք է ունեմ իրեն մահը եւ հարությունը գյանքիս մեջ իրական դառնալու համար, այդ 50%-ը, որ ես պետք է ունեմ, մի ան մեկ բան է, սրդիս մեջ պիտի հավատամ եւ Հիսուսին միցեմ այո, գա հավատամ, որ ինձի համար մերար եւ մեղքերուս համար քու կյանքը դվիր, այդ պահին մեջ որ ես գա հավատամ, այն ադեն բազմատիվ մեծ 50% Աստծո որնրավ, որ բոլոր դիեզելքը դատնու վրա դարձավ իմ փրկությանս համար, եւ գսեմ դիեզելքը դատնու վրա դարձավ, քանի որ Քրիստոս իրեն փառքը ցկեց, աշխարհ եկավ, ծնավ խոնարհության մեջ, ապրեցավ արդար գյանքը, խաչվեցավ առանց մեղքը ունենալու, եւ խաչապայտին վրան հրճագեց, որ հայրը ները ինձի եւ քեզի, որ հայրը ները ամեն մեկուս, որ չեն գիտեր ինչ կնենք մեր գյանքերուն մեջ, գերեզման տրվեցավ, բայց մահը իրեն չի գրնավ, գրծավ բրգել, բրնել, բայց այդ օրերուն մեջ, որ գերեզմանին մեջներ, ինք գնաց հաղթություն դարավ գետնին դագը երկինքին մեջ, և գողոպտեց սատանայի ամեն իշխանությունը, իրեն ամեն զորքերուն հաղթեց, և մերելներեն հարություն արավ, և գաբրի հավիդյան հավիդենից ասե 50%-ը Աստծո, որ ինձ և քեզի համար ըրազ է, քու 50%-ը, իմ 50%-ը, այո միցենք իրեն, իր հավատանք, և այնադեն այս զորությունը, այս ուրախությունը մեր մեջ կա, եւ այս զորությունը եւ այս ուրախությունը, որ մեր մեջ գնե, մեզի երջանիկ անձեր կդարձնե, մեզի կդարձնե անձեր, որ ոյեւ մեկ փամը, ոյեւ մեկ նեղությունը չի գրնար կողնալ մեզ մե այս իրախությունը, ինչի համար, քանի որ գիտենք, որ Քրիստոս մեր մեջն է, գիտենք, որ մեր հույսը այս աշխարհին համար չէ, գիտենք, որ Տերը մեզի համար աբակա պատրաստած է, գիտենք, որ օրը ուշ կամ
կամ շուտ, ոյևէ մեկ վիրուսով կամ հարվածով կամ ձերությունի պատճառով, որ մա այս աշխարհը մի դիցկենք, կամ դերը մի դիկա մեզի եւ իրեն հետը մի երտանք, այդ օրը պետք չունենք, որ ոյևէ մեկ անց աղոթե մեզի համար, ինչու համար, քանի որ ցկած ես, որ Քրիստոսի ներկայությունը քո սիրտը կողքիդ լուսավորե եւ դուն գաբրիս իրեն հետը հավիդյան հավիդենից խաղաղ եւ ուրախ գաբրիս անվախ գաբրիս, ինչ որ ըլլա գուսուրջիդ բարակաները սիրելիներ, շատ ադեն այսօր օրուն մեջ անձեր ինձի գարցնեն, որ պատվելի գվախնաս կոր, որ վիրուսը պրնես եւ այլն, չեմ գիտեր եթե վիրուսը պիտ պրնեմ կամ ոչ, անշուշտ գաղութեմ, որ չի պրնեմ, ըլլա ես, ըլլա ընտանիքս, ըլլա բոլոր եկեղեցի ժողովուրդը գաղութենք, որ իսկապես Քրիստոսի արյան մեջ պաշտպանված գտնվենք, բայց գիտեք, նույնիսկ եթե պրնենք, ուզեմ գիտնակ, որ հաղթություն ունենք Հիսուսի անունով, նույնիսկ եթե պատահի, որ մահանանք, գիտեք, որ այդ օրը նորեն հաղթություն ունենք Հիսուս Քրիստոսի անունով, ինչու համար, քանի որ Հիսուս Քրիստոսը ասաց, ան որ ինձ կհավատա, անի պիտի ապրի, նույնիսկ եթե մերդի, հալելույա, ասաց, ան որ ինձ կհավատա, ոչ թե ան որ գիտե խաչելության պատմությունը, կամ ան որ գիտե հարությունի պատմությունը, կամ ան որ Սուրբ Իրքեն ամեն համարները գիտե եւ կարող է արդասանել կամ ուրիշներուն սորվեցնել, բայց ան որ Քրիստոսի կհավատա, անի պիտի ապրի, նույնիսկ եթե մերդի, ասե ճշմարտությունը ավետարանին, որ Քրիստոս մեզի կբերե, որ սիրելիներ, երրորդ եւ վերջին գետն է, որ գուզեմ առնել ձեր հետ այսօր, բազմաթիվ համադասյալներ գիտեն, գահավադան եկեղեցի երթանգուքան եւ գզարայեն Աստծո պարգին համար, եւ գուզեմ փարգնալ Աստծո ամեն մեկուն համար, բայց ճշմարտություն մը գա, իրականություն մը գա, որ դերը գուզեմ եզի ալավելի հերու դանել, դերոջը կամքին Զրակիրը մեզ փրկել է, բայց ադի առաջին քայլն է, ինչու համար, քանի որ դերը գուզե կործազել մեզի, եւ կործազելու համար դերը պետք է մեր մեջը դեղ առնե, իշխանություն առնե, եւ ապրի մեր միջոցով այս աշխարհին մեջ, բարձրապես, որ իրեն հետը մենք հաղթական կյանք ունենանք, անոր համար է, որ Պողոս Արաքյալ գրնարսել, «Ալ ես չեմ ապրիլ, բայց Քրիստոս է, որ գաբրի իմ մեջս»։ Ուրեմն Պողոս Արաքյալ հասկացավ, ինքն որ գիտնական էր, զորավոր էր, ուժ ուներ, իրեն սուրճը փանակ գար, որ հետը աշխատեին խաչին առջև, Քրիստոսի առջև, խաչյալ եւ հարուցյալ Քրիստոսի առջև, եւ գտնվեցավ Դամասկոսի ջամպային ռան, ինք հալեցավ, ինք հանտվեցավ, փամոչի գրծավ ընել, իրեն բոլոր ուժը լման ծևով զերոյի դարձավ, եւ մեկ բան գրծավ ասել, ինչ կրնամ ընել քեզի համար։ Ուրեմն դեր խոսակցություն չեկար, մեկ ման գիտեր Արաքյալը, որ դեր Արաքյալ չէր, սոս էր, Հիսուսին նայլով գսե, ինչ կրնամ անել քեզի համար։ Սիրելիս, գուզեմ ասել, որ բացարիք չելենջ կա, բացարիք հաղթություն կա, իսկապես մեր սիրերուն, մեր մտքերուն մեջը, երբ կանտրատարնանք, որ մենք կրնան դիրոջը քորձիկները ըլլալ, իրեն հետը հաղթական կրնանք ըլլալ, նայցեք ինչ կսե Աստվածասունչը, մեզի ասված է Սաղմոս 44-րդ գլուխին մեջը, 6-րդ համարին մեջը, «Քու հետը դեր մենք բարիսպներ եւ դշտամիներ կրնանք դաբալել, քու հետը դեր մենք կրնանք ջզմել, ան որ մեզի դեմ գելեգոր»։ Մեզի ասված է Հուգաս 10-րդ գլուխին մեջը, 19-րդ համարին մեջը, «Ահա ես ձեզի իշխանություն կուտամ, որ դուք կրնաք քալել օծերուն վրան, գարիչներուն վրան, դշտամի զորքերուն վրան, եւ ձեզի ոյևէ մեկ բան պիտի ըլլա»։ Ռոմայացիս կիրքին մեջ 8-րդ գլուխին մեջը, 35-րդ համարին մեջ, մեզի հետևյալը ասված է, «Ով մեզի պիտի կրնա բաժնել Քրիստոսի սիրեն, արդյոք դարաբանքը, կամ արդյոք վախերը, կամ հալածանքը, կամ անոթությունը, կամ սուրը, ոյևէ մեկ բան մեզի պիտի կրնա զրկել կամ բաժնել մեզի Քրիստոսի սերեն»։ Ռոմայացիս 8-րդ գլուխին մեջ 37-րդ համարը մեզի գսե, «Բայց այս ամեն բաներուն մեջ մենք գիտենք, որ ալ ավելի հաղթական ենք, հալելույա, այն անցով, որ մեզի սիրեց, սերեց է Հիսուս Քրիստոս»։ Հալելույա, հալելույա, պարտերոջ, առաջին Հովանու
Հինգերորդ գլուխը, չորրորդ համարը մեզի գսե, ան որ աստուծմե ձները, անե պիտի հաղթե աշխարին, եւ ան եւ ձևով հստակ ձևով հոսքը հասկնանք, որ հաղթությունը կպատկանի անոնց, որ աստուծմե ձնած են, եւ պարզապես գիտենք 2000 տարի ի վեր է, որ մարդկությունը դարբեր ձևերով, զորքերով, հալածանքով, կոմունիստությունը ուրիշ ձևերով գուզեն չնչել քրիստոնյաները եւ եկեղեցիները գուզեն քանդել, բայց եկեղեցին կշարնակի, որ եկեղեցին պիտի շարնակի, հալելույա, ինչու համար, քանի որ աստծո ծրագիրը, եկեղեցինը աստծո ծրագիրը իրեն ժողովուրդն է, երևակայեցեք շենքերը կռնան կոչվել, բայց կռնան նորեն իրարու հետ ըլլալ, եւ այսօր գարելություն ունենք ոչ թե միան այս պատկամը, բայց դասնակներ պատկամներ լսել, ճամփորդել եւ հանդիպելու բազմաթիվ քարոզիչներու եւ ապրելու Քրիստոսի հաղթությունը այդ պատկամներով եւ այդ հավատքով, որ դերը մեր սրտին մեջ կբերե մեզի զորացնելու համար, անոր համար մեզի համար բարձ է հասկնալ, որ Հովհաննես կսի առաջին Հովհաննեսի մեջ, ան որ աստուծմե ձները, անի պիտի հաղթե աշխարհին, անոր համար եղբայր քուրիկ մի ցկեր, որ ոյևէ մեկ վախ կամ դեպք, որ աշխարհեն կամ ոյևէ մեկ հարցագում, որ գրնակալ քիդագից կամ անքիդագից բարականերեն, որ քու կյանքիդ առջև քու կան, քու կեզի թեմ քու կան, անոն կեզի վախի մեջ պահել, ինչու համար, քանի որ խոստում է մեզ դրված է, ան որ աստուծմե ձնած է, անի պիտի հաղթե աշխարհին, անցյալին մեջ իրական է, այսօրները իրական է, եւ ապակային մեջ նորեն իրական է, բայց աշխելալու համար գլխավոր դեպքը մգարն է, սիրելի գուր եղբայրները, եւ այս պահին մեջ ձեր կոմպյուտերները, տելևիզիոնները մի մարեք, լսեցեք, հետս եղեք, մի քանի վարգան են, պիտի վերջացնեմ պատկամս, գարնե որ ցիկենք, որ Քրիստոս մեր մեջ ապրի, բայց շատ ադեն գիտենք Քրիստոսի պատմությունը, հավատացինք, բրկություն ունեցանք, բայց մեր եսը գուզենք, որ Տեր ապրի, խոնարհությունը չենք ուզեր ունենալ, եւ անոր համար բազմաթիվ հավատացյալներ, որ գիրակի օրերը եկեղեցի երթան, գանուցեր, որ նույնիսկ գծարայեն, պատրաստ են եւ գնախնդրեն ջզմել իրենց եղբայր քույրերը, գնախնդրեն քանդել Աստծո գործը, գնախնդրեն հարվածել Աստծո գործը, եւ որչապ քաղցրե դեսնել եւ խնդալիք է ինձի համար, որ նույնիսկ այս օրերուն մեջ անցեր իրեն ժամանակները կարող են անցնել, քրիտիկ ընել, պոմպասանք ընել, թադել ասոր անոր, քանդել ձումգի գալ խոնարիլ եւ ցկել, որ Քրիստոսի հաղթությունը նախ եւ առաջ իրենց եսին հաղթե, իրենց անցին հաղթե, եւ թույլ տալ, որ Քրիստոս ապրի մեր մեջը, Լեւ գրեսնենք ինչ հոյակապ ձևով առակյալը գսե, ալ ես չեմ ապրիր, բայց Քրիստոս է, որ կապրի իմ մեջը, ովքեր են անոնք, որ հաղթական կյանք պիտի ունենան, անոնք են, որ պիտի ցկեն, որ Քրիստոսի կյանքը իրենց մեջը հայտնվի աշխարհի մեջ, ուր որ գերտան, ուր որ գուկան, ուր որ անոնք, որ պիտի ցկեն, որ Քրիստոսի թագավորությունը եւ իշխանությունը իրենց կյանքին մեջ են, պիտի հայտնվի իրենց բոլոր սուրճը եւ իրենց սրճանագին մեջը, սիրելի քուրի եղբայր, այս օրերուն մեջը, որ աշխարհը բոլոր դակնո վրա կդառնագոր, եկուր տուն ամենալավը, որ թե գրեք կյանքի համար, եկուր ամենալավը տուն առ քեզի համար, լեցուն բաներ անցերը գսեն, օքն ամեն ավելի լավ մի դլա, ավելի հաղթական մի դլան, ավելի մեծ մի դլան, եւ այլն, գուզեմ քեզիսել առանց Քրիստոսի աշխարհը պիտի շարնագե փերուշան մնալ, առանց Քրիստոսի քու կյանքը պիտի շարնագե աղքատ ըլլալ, առանց Քրիստոսի ամեն ունեցածները քեզի չեն կդառնալ այդ խաղությունը եւ այդ ուրախությունը, որ միան Քրիստոս կրնա քու մեջ տնեն այս առավոտ, երբ արթնայի տանով, որ Զադիկի պաշտամուն կպիտի տոնենք, ամեն մտահոգություններս մեկ կողմ կնացկացին, եւ խանտավարով սրության սուրբ հոգիով լեցված սկացում ունեմ, որ աշխարհի ամենաերջանիկ
օրերուս մեջն է, որ գաբրին որ ինչու համար, քանի որ շատ բաներ ինձ մեզ մե արդնված են այս օրեր, ոչ թե միան բարապ եկեղեցի արչև կկարոզեմ գիտնալով, որ դուք հոս եք եկեղեցին, եկեղեցիս հոս է, Քրիստոսի եկեղեցին հոս է, եւ գուզեմ բարևել եւ ջերմ համբույր գուզեմ տալ ամեն մեկերնուտ Հիսուս Քրիստոսի անունով, բայց նույն ադեն գիտեմ, որ հաղթությունը, որ իրականություն է Քրիստոսով իմ սրդիս մեջ կդիրաբադեք, որ իբրև հաղթական կգալեմ, որ ոչ թե ժողովրդապով, ոչ թե քանի որ իմ 1.65 ես վրայեն ինձ ինքս զորավոր կխորիմ, ոչ, բանի որ անտոր բարձավես իմ մեջս կապրի, ալելույա, ավելի զորավոր է, քան թե անտոր աշխարհին մեջն է, եւ այնցը որ է մեջս կապրի Հիսուս Քրիստոս, թակավոր հարուցյալ հավիտյան հավիտենից, ամեն։ Վերջացնենք այս կաղցր եւ սկանչելի համարով հայդության կիրկին մեջ 15-րդ գլուխին մեջ եւ 2-րդ համարը հետեւյալը գսե. Եվ դեսա ձովը, որ կրիստալ աբագիով լեցված, որուն մեջ նաեւ գրակ կար. Եվ դեսա գենթանին, դեսա ները, դեսա անոնք, որ եւ իրենց պատկերը, որ գտնվեին ադլիջին եւ գրագին մեջը, եւ դեսա գեցած ոտքի վրա անոնք, որ հաղթական էին Աստծո կողքը եւ Աստծո հետը։ Սիրելիներ, հաղթությունը Քրիստոսի մեջ է, հաղթությունը Հիսուսի մեջ է, քիցիր հավատա եւ յուրացուրկ ու կյանքի մեջ, որ գրնաս այս օրերուն մեջ, ինչ որ ըլլա կունտացկդ, դուն գրնաս հաղթական կյանք ապրիլը։ Սիրելիս, ուզեմ աղոթել վերջանալեն առաջ, եւ ուզեմ, որ կուդոնդ խոնարիս եւ աղոթքի մեջ կենաս, եւ ուզեմ ընդունես Հիսուս Քրիստոս քո սրդիդ մեջը իբրև դեր եւ փրկիչ, եթե այսօր թեր չես ըրած, եւ անոն համար բարձաբես գրտնա այս աղոթքը քո սրդիդ մեջ, ասելով դեր Հիսուս, ես այսօր քեզի գուկամ, գահանցնեմ իմ քեզի այսօր դեր, գիտեմ, գահավատամ, եւ այսօր գնտունիմ քեզ իմ սրդիս մեջ, դեր եւ փրկիչ, ները իմ մեղքերս, լվա իմ համցանքներս, եւ եգուր եւ աբրիր իմ ներսիտիս մեջ, եւ գնտունիմ այսօր հավիդյան գյանքը, որ ինձի գուդաս, եւ դեղ գծկեմ, որ կու հոգիդ Սուրբ Հոգին աբրի իմ մեջս հավիդյան հավիդենից, Հիսուսյանով գաղոտեմ եւ գնտունիմ, ամեն։ Սիրելի քուր եղբայր, եթե այս պահին մեջը կուդունը տուն նեղություն մոնես, դժվարություն մոնես, ատ դժվարություն, ատ նեղությունը ապիտ մեջը տիր, նույնիսկ եթե հիվանդություն մոնես, ցերկը տիր, ուր որ ցավ ունես, ուր որ վիշտ ունես, այս օրերուն մեջ, որ վախով դոկտորներու չեն կուզեր երտալ քյուրությամբ, կարելի մեր դուներուն մեջ ենք, եվ ավելի պետք ունենք Հիսուսի բժշկությունը, հիրավե դերոճը բժշկությունը հիմա կուդունիդ մեջ, ցերկը տիր, ուր որ ցավ ունես, եւ հավատքով ստացիր բժշկությունը, որ դերը քեզի գուզե բարգեւել հիմա։ Երնավոր հայր, մեր նեղությունները խաչին ներքևը գտնենք հիմա դեր, ար ձածգեք ու արյան զորության մեջ դեր, չնչի անոնց դեր, մեզի հաղթություն դուր դեր, մեր նեղություններում ռան դեր, մեր վախերում ռան հաղթություն դուր, եւ դեր այսօր ուր որ հիվանդություն կա, եւ ուր որ մեր սիրելի եղբայր քույրերը դեր, հավատացյալները, մեր բարեկամները դեր, կամանուկ որ չեն ճանչներ, որ այս պահին մտիկ կդեն այս պատկամը դեր, մտիր իրենց տուներուն մեջ դեր, ցեր կտիր հիմա իրենց վրան դեր, եւ բժշկությունը տիր իրենց մեջ դեր, դեր լեցուր այսօր քո ժողովուրդը դեր, հույսի խորհրդով, մխիտարությամբ, զորությունով դեր, եւ վերականգնե մեզ դեր, որ քո հետդ ապրենք եւ քո հետդ հաղթենք հիմա եւ հավիտյան, Հիսուսի անունով գաղութենք, ամեն։ Հալելույա, դեր օրդնե եւ դերը զորացնե, Քրիստոս հարյավ իմերելոց օրդնյալ է հարությունը Քրիստոսի, ամեն։
թակավոր քո արյա ինձ փրկիր խաչի վրա դու գանվեցի խաչի վրա արյուն թափի դրվեցի Հավիճան, իմ փրկչի սառնով,